մարդկանց եք Հարցազրույց չեմ տալիս։ Բայց ես արդեն Ո՞վ է ասում, ո՞վ է ասում։ Մամուլն էր գրել։ Ո՞վ է ասում։ Այստեղ էլ կային Որտեղ։ բնակիչներ, Դուք որոնք տեսեք, տեսեք, փաստեցին, ամենայն որ հարգանքով եկել են։ ձեզ, տեսեք, ամենայն հարգանքով ձեզ, դուք կարմիր գծեր արդեն ասում եք։ Մենք ենք ասում։ Տեսեք, այո, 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 մի հատ ասեմ ինչու։ Այսօր Հրապարակ օրաթերթից զանգահարում են մեր վարչական ղեկավարներին եւ ներկայանում են կենտրոնական շտաբի աշխատող եւ ասում են՝ պարոն Սափյանը ձեզ չի ասել, չի հեռանգավորել, որ գաք Մայրաթոռ, քանի հոգի եք, շուտ-շուտ ասեք, լրացնենք։ Հիմա դա կարմիր գիծ է, թե չէ։ Պարոն Սափյան, մենք Ստել է կարմիր գիծ է, թե մենք չէ։ մեր գործընկերներին այստեղ չենք քննարկում։ Ներողություն, խնդրում եմ ձեզ։ Ներողություն, խնդրում եմ։ Հրապարակի լրագրողը կխոսեք իր հետ։ Ներողություն։ Ամեն դեպքում կարմիր գծերի հատման մասին Եկել եմ, Փաշինյանի եկել եմ դեպքով մաքրեմ են մեր ասում։ եկեղեցին։ Ինչի՞ց եք մաքրում։ Աղբից։ Պարոն Էլ չեմ Սափյան, օրինակ, շարունակում, էլի։ տեսեք, կարմիր գծերի Շնորհակալություն։ մասին եք ասում։ Փաշինյանն էլ է Կարմիր գծերի մեղադրում մասին բոլոր խոսենք։ կարմիր գծերը Կարմիր գծերը հատելու մեջ։ խոսենք, խոսենք։ Չեք վախենում Թողեք։ երկնային արքայությունից, չեք վախենում։ Դուք չեք վախենում։ Ես եմ հարցնում, ես Դուք վախենում չեք եմ, վախենում։ ես շատ վախենում եմ։ Հա? Ես Իսկ եկեղեցին ազատագրել, մաքրել, Ո՞վ է ազատագրել, մաքրել նշանակում պետք է վախենան։ Ժողովուրդը, Մի բան էլի ժողովուրդը։ հարցնեմ, Իսկ ո՞վ է ձեզ կարգե, որ դուք կարմիր գծեր անցնեք։ Մի հարց էլի, բարենորոգում կայքում Նշանակում է, որ այդ 424 բեջերը, քաղաքացի է որ ամրացված է ձեր ընդամենը դոշերին, ձեր ամեն ինչ ձեզ կարելի, հա? Մի րոպե։ 424 քաղաքացի է Տեսանից երկու մեկ հոգու է ամեն ինչ Ես դες չեմ ուզում վիրավորեմ էլ։ Հա, լավ, հիմա ուզում ենք Անցեք, դուք։